Տարեսկզբից Հայաստանի պետական անտառների բնապահպանական, սոցիալական եւ տնտեսական ներուժի արդյունավետ օգտագործման ապահովումն իրականացնում են նոր ծառայություն։ Էկոպարեկները, նրանց գործառույթը անտառները բնության հատուկ պահպանվող տարածքները 24-ժամյա ռեժիմով վերահսկելն է, նպատակը ապօրինությունները կրճատելը։ Ծառայության ղեկավար Վլադիմիր Կիրակոսյանը արդյունքների մասին խոսելը դեռ վաղ է համարում, բայց փաստում է, ապօրինի ծառահատումների թիվը կրճատվել է։ Եթե ընդհանուր ԲՊՏ-ների մասով վերցնենք, շուրջ 15% ունենք նվազում ընդհանուր ԲՊՏ-ները եւ շուրջ 40% հայ ընտրպուակի մասով ունենք նոր դեպքերի նվազում, ընդհանուր իրարետ համատական ծառատումների դեպքերը նվազել են շուրջ 39%-ով նախորդ տարվա այս պայդրությամբ։ Ապօրինի ծառահատման դեպքերը 2022 թվականի առաջին եւ երկրորդ եռամսյակի ընդհանուր տվյալներով հայտնաբերվել է 2507 հատված ծառ, կազմվել է 189 արձանագրություն։ 2023 թվականի առաջին եւ երկրորդ եռամսյակին թվերն աճել են, հասնելով 6806-ի, կազմված ակտերը 212-ն են։ 2024 թվականին ապօրինի ծառահատումը նվազել է 4283 ապօրինի հատված ծառ են հայտնաբերել, կազմել 177 արձանագրություն։ Տնտեսաբազմազանության և բուսական աշխարհին պատճառվող վնասը կանխարգելելը ծառայության առաջնային մարտահրավերն է։ Տարիներ շարունակ ուսումնասիրության արդյունքը ցույց է տվել, որ շրջակա միջավայրի ամենախոցելի ոլորտն է, նշել է ծառայության ղեկավարը։ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում ամենասակավ անտառ ունեցող, անտառածածկ ունեցող երկիրն է, և դա մեզ համար շատ կարևոր է դրա պահպանությունը։ Ցավոք սրտի բնապահպանության և ներքին տեղական մարմնի կողմից անցկացված ստուգումների 77%-ը բուսական աշխարհին պատճառված վնասն է եղել։ Հետևապես կարելի է տեղից հետևություն անել, որ դեռևս մեր մոտ Հայաստանի Հանրապետությունում մեծ քանակությամբ բուսական և կենդանական աշխարհին պատճառված վնաս կա։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի մայիսին հրապարակած թվերով միայն բուսական աշխարհին հասցվել է 62.440.000 դրամի վնաս, կենդանական աշխարհին մոտ 2 միլիոնի։ Ապօրինի ծառահատման դեպքերով առաջատարը Տավուշի մարզն է։ Դա էլ իր տրամաբանություն ունի, որովհետև Տավուշի մարզի 65%-ը անտառածածկ է, մեր ամենաշատ անտառածածկ մարզը Տավուշն է։ Լոռու և Տավուշի մարզերը մեզ մոտ նաև պետք է ասեմ, որ անտառները խիստ անամաչափ են բաշխված Հայաստանի Հանրապետությունում։ Տավուշի և Լոռու մարզերում շուրջ անտառածածկի 62%-ն է, Սյունիքի և Վայոցձորի մարզում 36%-ն է։ Էկոպարեկային ծառայությունը դեռ ամբողջությամբ համալրված չէ, այս պահին պահպանություն իրականացնող 800 աշխատակից կա, որոնց հիմնական մասը նախկին անտառային կոմիտեի աշխատակիցներն են։ Ծառայության առավելագույն թիվը 1176-ն է, որից ծառայություն են իրականացնելու 1080-ը։ Անտառներում և բնության հատուկ պահպանվող տարածքներում լինելու են տեսանակարնող սարքեր, որոնք արձանագրելու են հրդեհներ, արձանագրելու են գողության դեպքեր, ունենալու ենք տվիչ սարքեր, որոնք օրինակի համար ձայնային, հա, դետոնացիայի դեպքեր են արձանագրելու, ունենալու ենք մարզային կառավարման կենտրոններ, ունենալու ենք օպերատիվ կառավարման կենտրոն, այսինքն ունենալու ենք մի ամբողջ համակարգ, որտեղ որ ցանկացած ազդանշան փոխանցվելու է կենտրոնական օպերատիվ կառավարման կենտրոն, որից հետո մարզային կառավարման կենտրոն, որոնք մեր նոր էկոպարեկային ծառայակիցներին, այսինքն այդ պահին իրականացնող պահպանություն իրականացնող անձանց ուղարկելու են տեղեկատվություն։ Թեև աշխատակազմի և տեխնիկական հագեցվածության վերջնակետին ծառայությունը չի հասել, բայց արդեն տեսանելի արդյունք կա Սևան ազգային պարկում ձկնագողության և խեցգետնորսիչի արգրավման խնդրում։ Առաջինից երկրորդ եռամսյակների ընդհանուր տվյալով ձկնագողության 13 դեպք է եղել, արգրավվել է 131 ձկնորսական ցանց։ 2024 թվականի տվյալով ձկնագողության 12 դեպք է հայտնաբերվել, 211 ձկնորսական ցանց արգրավվել են էկոպարեկները։ Խեցգետիների ապօրինի որսը կանխարգելելու թվերը տպավորիչ են, եթե 2023 թվականին արգրաված խեցգետորսիչների քանակը 114 էր, այս տարի արդեն 1303 խեցգետնորսիչ է հանվել Սևանալճից։ Որևէ խեցգետին այս պայդրությամբ չեն հասցրել դուրս հանեն, մենք բոլոր խեցգետինները բաց ենք թողել ջուր։ Էկոպարեկային ծառայությունը տեխնիկական վերազինման համար մրցույթներն արդեն իսկ հայտարարել է, մինչև տարեվերջ ծառայությունն իր ամբողջական գործառույթներով կաշխատի Սյունիքում, այնուհետև մյուս մարզերը կհամալրվեն։ Նոր աշխատակիցները կընտրվեն մրցույթով, հատուկ ուսուցում կանցնեն, բարձրագույն կրթությունը պարտադիր է լինելու։ Արդեն 900-ից ավելի մարդ էկոպարեկ դառնալու նախնական դիմում է ներկայացրել, 40%-ը համապատասխանում է պահանջներին։ Դիտարկմանը, որ նախկինում ապօրինի ծառահատումները ձկնագողությունը իրականացվել է հենց աշխատակիցների հովանավորությամբ և մասնակցությամբ, կան նաև տասնյակ քրեական գործեր, Կիրակոսյան արձագանքեց։
հատուկ մեխանիզմներ, որոնցով իրենց ենք վերահսկո, իրենց նկատմամբ ենք վերահսկողություն իրականացնելու, այդ իսկ պատճառով կարծում եմ մեր ապօրինության դեպքը 90 և ավել տոկոսով կնվազի։ Եվ համակարգում աշխատող մարդկանց, և այն մարդկանց, ովքեր որ համակարգում չեն աշխատում։ Էկոպարեկային ծառայության ղեկավարը անտառների պահպանության համար արված աշխատանքից ընդգծեց նաև ավիացիոն պայքարը, որն այս տարի առաջին անգամ իրականացվել է ոչ թե քիմիական, այլ կենսաբանական եղանակով։ Անի Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։